Պատերազմում մեր անպատրաստ վիճակի հետ կապված կամ իրայնորեն տարածված դրույթ, պարոն նախագահ, այն որ Արցախի սահմանագծի երկայնքով, բացի առաջնագծից, մենք փաստացի խոր էշելոնացված պաշտպանություն չենք ունեցել։ Երկրորդ եւ երրորդ բնագծեր չեն եղել պաշտպանական։ Ես ձեզ ավելին ասեմ, դուք մեղադրվում եք, որ Լավրովյան կամ Կազանյան պլանը իրագործելու նպատակով դուք միտումնավոր թույլ չեք տվել Արցախում խոր էշելոնացված պաշտպանություն կազմակերպել։ Այդ պատճառով այդքան հեշտ հնարավոր է եղել ճեղքել հարավային ուղղությամբ առաջնագիծը եւ խորանալ թիկունք։ Բայց ո՞վ այդպեսի թեզեր առաջ քաշում են։ Ուզում եմ հասկանալ։ Այդ ո՞վ է, որ տեղյակ է եղել, գնացել է, տեսել է, մենք ունենք, չունենք։ Ովքեր են։ Ովքեր փախել են։ Ովքեր պարտվել են։ Ովքեր իրենց ստորաբաժանումները բարի են տվել, ինչպես ասում է ժողովուրդը։ Այդ ասողներից մեկը կա, որ տեսել է։ Չեմ ասում, խրամատ չի տեսել։ Բայց ամբողջ պատկերը ո՞վ է տեսել։ Կապիտուլանտն է տեսել։ Ինքը մի բան հասկանում է դրանից։ Դա իրականությանը չի համապատասխանում։ Մենք ունեցել ենք բանակային պաշտպանության երկրորդ եւ երրորդ գծեր։ Եվ մեր պաշտպանական պլանում շատ հստակ գրված էր, թե որ ստորաբաժանումները, որ պարագայում պետք է որ դիրքերը զբաղեցնեն։ Զբաղեցրել են այս պատերազմը։ Ցավոք սրտի ոչ։ Ոչ, որովհետև պատերազմի կառավարմանը անհարկի միջամտություններ են եղել։ Անհարկի, անհարկի, անտեղի եւ ոչ կոմպետենտ մարդկանց կողմից։ Վարչապետի կնոջը նկատի ունեք։ Ես կանանց հետ գործ չունեմ, ուրիշներին էլ նկատի ունեմ։ Այսինքն իրեն գերագույն հրամանատար հրճակազնել այնքան կոմպետենտ է, որ կարար ինքը աներ։ Դե նա հրամանատարական կետում գոնե չի գտնվել այդքան երկար։ Երկար չէ, բայց ամբողջ այս կապիտուլացիայի պատճառ դարձած հանրահայտ օպերացիան ինքն է անձամբ լսել ու հավանություն տվել։ Լալաթեփեի օպերացիայի մասին եք ասում։ Համենայն դեպս օպերացիայի անունը Լալաթեփե չէր, բայց այո, այդ հատվածի օպերացիայի մասին եմ։ Խնդիր է դրվել ամեն գնով հետ բերել այդ բարձունքը։ Դա ճիշտ տվյալ է։ Ամեն անգամ պարտադրվում էր բեկում մցնել ռազմական գործողություններում։ Հասկանում եք, դա անթույլատրելի մի բան է։ Բեկում մցնելը ամիջական, այսպես անպատրաստ հակահարձակումները չէ։ Բեկում մցնելու համար դու պետք է կարողանաս միգուցե ռեզերվային ուժերի օգնությամբ գրավել հարմարավետ բանագծեր, դիմավորել քո նահանջող զորքին, որպեսզի նրանք կարողանան արդեն թիկունքում լրացնել իրենց սանիտարական կորուստները, զենքի, զինամթերքի պակասը եւ այլն, իսկ այս թարմ ուժերով կարողանաս կանգնեցնել հակառակորդին, որից հետո արդեն կարող ես մտածել հակարձակողական օպերացիա կազմակերպելու մասին։ Բայց ոչ, մտածել էին, տեսեք, գնալ եւ շրջափակման մեջ վերցնել ադրբեջանական այն ստորաբաժանումները, որոնք արդեն խորացել էին, եւ օգտագործել այդ ընթացքում մեր աչքի լույսը, մեր լավագույն բրիգադաները, մեր ռեզերվը, որից հետո պաշտպանության բանակի ղեկավարը զրկված է եղել որևէ ռեզերվային ուժից։ Դուք դասում եք պատերազմի որ փուլի մասին։ Ես դա խոսում եմ հոկտեմբերի սկզբների մասին։ Հա, դեռ մեկ ամիս էլ ունենք, ավելի քան մեկ ամիս։ Այո։ Այսինքն հոկտեմբերի սկզբին արդեն անթույլատրելի սխալներ են գործվել։ Անթույլատրելի սխալները սկսվել է սեպտեմբերի վերջից, պատերազմի առաջին օրվանից, եւ դրանք շարունակվել են շատ երկար ժամանակ։ Հենց դրա համար էլ մարդիկ իրավունք ունեն մտածելու, որ դա եղել է դավադիր պատերազմ, որ դավադրություն է եղել։
Իրանք էլ ձեզ են վերագրում, ասում են նախկին իշխանությունն է, հիշում եք, քանի անգամ է ասել վարչապետը, նախկին իշխանությունը կփորձի դավադիր պատերազմ սանձազերծել, իսկ պատերազմի ժամանակ էլ զորքերի մեջ տարածել են, որ հողերն արդեն ծախած են, և մի կրվեք, նահանջեք։ Բայց խնդրում եմ ամեն անգամ այդ սուտասանի խոսքերը մեջտեղ չբերեք, էլի, որովհետև իր այդ սուտը հենց հերքել է իր ժամանակ ազգային անվտանգության ծառայության տնորեն աշխատած գնդապետը Համբարձումյանը ասել է, չէ՞, որ վարչապետի ցուցում է ստացել հետաքննել և պարզվել է ամբողջովին հակառակը։ Էլ ես ինչ պետք է դա հերքեմ կամ չհերքեմ։ Այսինքն մենք ինչու՞ պետք է դավեր պատերազմ հայտարարենք։ Ընդհանրապես մարդ, երբ որ ինչ-որ հայտարարություններ է անում, անհիմն հայտարարություններ, երևի ղեկավարվում է այն սկզբունքով, թե ինքը ինչ կաներ այդպիսի պարագաներում։ Այո, իրանք դավադիր էին 16 թվականին, երբ որ հերյուրանքներ էին տարածվում, որ զորքը խոտ էր ուտում, բահով էր կռվում, և այլն, և այլն, և այլն։ Այդ իրանք էին, չէ՞ դա անում։ Մեզնից մեկը 44 օրվա ընթացքում մի բան ասել է հրապարակավ։ Իրենք այդ ենթադրությունները անում էին, իրենք տարածում էին, բայց ցավոք սրտի հետո չէին հերքում։ Իսկ բան չի կարող լինել։ Ապրիլյան հետ կապված հերքեցին, պարոն նախագահ, իրենք էլ ընդունեցին, որ բայց ինչքան ժամանակ հետո եղել։ Երկու տարի, 2-3 տարի անց, ինչքան ժամանակ գալուց հետո։ Բայց այդ հերքումը քոր կոպեկ չարժեր։ Ինչու չարժեր։ Որովհետև ապրիլյան քննիչ հանձնաժողով ստեղծելով բանակի քանդման հերթական փուլի սկիզբը դրեցին։ Ինչպես կարելի էր ստեղծել այդպիսի հանձնաժողով, ինչպես կարելի էր հարյուրավոր սպաների զինվորների հրավիրել այնտեղ, և ինչպես կարելի էր բանակը դրանով, նորից եմ ասում, քանդել բառը ինչ էլի, միգուցե այդ պատից մի աղյուս անել։ Դուք ինչու գնացիք, պարոն նախագահ։ Գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը մերժեց չգնաց, դուք ինչու գնացիք։ Ես պարտավոր էի գնալ և պաշտպանել առաջերդին ապրիլյան պատերազմի հերոսների պատիվը։ Բաղո պտի պաշտպաներ։ Ես գնացել եմ պաշտպանելու։ Ես գնացել եմ այդ հանձնաժողովի անդամներին ասելու, թե ինչ է ընդհանրապես պատերազմ և մենք ինչպես ենք վարվել։ Գնացել եմ այդ մարդկանց բացատրելու, փորձ եմ արել նրանց համոզելու, որ անիմաստ է, մի արեք այդ բանը։ Բա ինչ անեի, խուսափեի, չէի կարող խուսափել։ Նորից եմ ասում, դա բանակը ջախջախելու հերթական փուլն էր։